Մի անգամ ևս բոլորին ողջույն։ Քանի որ ասեց ես բաժիզնինի սահմանափակումների տակ է, կարող է ցանկացած պահի եթերը անջատվի, հետո միանա։ Որոշել է են մի էջովս խոսայի, բայց ոչինչ, ես էջով կխոսամ, նորմալ է։ Նախապես ասեմ, որ եթե մի պահ անջատվեց եթերը, ու ես չխոսացի, ուրեմն հեռախոսը անջատվե։ Որտեվ հեռախոսի մեջի զարյադնիկը այդքան հզոր չի, էլի, լիցքավորիչ է զարյադնիկը։ Մի 10 րոպե առաջ անոնսի պես էլի մի հատ եթեր արեցի, մտածեցի, նոր ժողովրդում հետարքիր կլինի թոնայի, որտեղ ոչ մի եթերի ժամանակ ես չեմ պարտադրել ոչ մեկին, որ եկեք ամեն ինչ թողեք, ձեր բան ու գործը թողեք, ինձ լսեք, չէ։ Ես ուղղակի հիմա ուզում եմ բոլորի հետ կիսվել այն ինչի մասին մտածում եմ անձամբ ես։ Նայելով երեք չէ միսօրը, այսօր Նիկոլ Փաշինյանի, Արաբաթ Միրզօղլու, Էլով կա, Արսեն Թորոսյան, հա, կստացի եթերի մեջ կարա լինի 25+։ Արսեն Թորոսյանի հարցազրույցը Պետրոսի տաղավարում։ Անես չի, որ այս 12-13 միլիարդ եմ ասեմ, միլիոն հայի մեջ, մենակ ես եմ կարում մտածեմ, չէ, այդպես բան ես երբևիցե չեմ ասել։ Ամեն մեկն էլ մտածում է, բայց յուրովի։ Հիմա ուզում եմ ընդհանրական հարց տամ բոլորին, ցանկացած հայի։ Երկրի ղեկավարը, ցանկացած երկրի ղեկավարը, նամանավանդ մեր երկրի, ով շրջապատված է տարածաշրջանում իր մեր երկրի լավը չուզեցող հարևաններով։ Մի երկիր, որ ցեղասպանել է 15 թվին ըստ թուրքական տվյալների 1,5 միլիոն հայ։ Իսկ այսօր մեր երկրի, ցավոք մեր երկրի ղեկավարը, ում խոտակեր մասսան գնաց 2020 թվին ձայն տվեց, ինչ եմ ասում 20 թվին, 18 թվին ես ոչ մեկի ոչ նման չեմ ասում, ժողովուրդը էյֆորիայի տակ էր, առանց հասկանալու ինչա կատարվում, բայց 20 թվին ընտրել պարտված ղեկավար, ընտրել այդքան երեխա սպանած, սպանդանոց ուղարկած ղեկավար, դա միայն կարող աներ խոտակերը, ոնց կուզեք ընդունեք իմ բառերը, վիրավորվեք, ֆրացեք ասեք խոտակերը դու ես, ոչ, միայն խոտակերը, միայն իր երեխայի լավը չցանկացողը, իր երկրի ապագայի մասին չմտածողը կարար գնար կապիտուլյանտ լրփի տղու վեր ընտրեր։ Մի լրփի տղու, ով ասում էր պատերազմի գլխավոր գերագույն հրամանատարը ես եմ։ Հաջորդ օրը հելավ ասեց, ես վարչապետը մարդ է ղեկավարում։ Այսինքն ամենամեծ աբսուրդը մեր երկրի իրականության մեջ հենց դրանում է կայանում, որ տվյալ անհատականությունը ինքը չի հասկանում, ինքը ինչ պաշտոն է զբաղացնում։ Անհատականությունը մի քիչ բարձր կոչում է նման բոզի տղու հասցեին։ Բառիս բոլոր իմաստներով բոզի տղու, ուղիղ, փոխաբերական։ Հենց նոր մինչև լայվ մտնելը ես իմ ընկերներից մեկը բաներ կիսվել, որ Նիկոլ Փաշինյանը ինչ որ ասել է 15 թվի ցեղասպանության մեջ մենք ենք եղել մեղավոր։ Հիմա ուզում եմ մեր յուրաքանչյուր գիտակից հայ հասկանա ինչ է կատարվում, ինչի ենք եկել, ուր ենք հասել։ Խոսամ նաև նախկինների մասին, հպանցիկ։ Այսինքն ոնց, մենք ազգովի, մենք ժողովրդով մեղավոր ենք, որ թուրքը մեզ ցեղասպանել է, շարունակելով իր գերագույն վիժվածքի միտքը ինքը գրել է, այդպես բաներ գրած Facebook-ում։ Մենք ապրում ենք իրենց երկրում, մենք մեզ որոշեցինք գաղթ կազմակերպենք։ Գնացինք Ադանայի, չգիտեմ, որ սարերում, ձորերում, մենք մեզ բան արեցինք։ Կոտորեցինք, ցեղասպանեցինք, հղի կանանց սպանեցինք։ Ես ցեղասպանությանը մեր հայոց մեր վշտի, մեր այդ պատմության մեջ ամենամեծ ողբերգությանը վերաբերող փաստի վերաբերյալ ընդամենը մեկ ֆիլմ եմ նայել, Գնիզդո ժավռնկը,
ու այդ ֆիլմը չգիտեմ ով է նայե, ով չի նայե, հիմա այս եթերով նայեմ։ Լինելով իմ էությամբ տղամարդ, որ ասում են տղամարդը ուժեղ սեռ է, տղամարդը լաց լինելու իրավունք չունի։ Մինչև հիմա իմ աչքի առաջ այն կադրն է, որ մայրը, հայ մայրը, մյուս հայ կնոջ հետ մեջքի տված խեղտում է, սպանում է իր նորածին երեխային, որ իր նորածին երեխային թուրքը չվերցնի, չտանի, չսարքի ենիչեր։ Այսինքն նորածին հայ մայրը ինքը իր ձեռքով խեղտում է իր երեխային, որ իր երեխան չդառնա հետագայում թուրք ենիչեր։ Ես այդտեղ չեմ կարացեի նո այդ հուզմունք ասեմ, զգացմունք ասեմ, զսպեմ, անկախ ինձնից իմ լացն եկել է։ Ով չի նայե, խորհուրդ չեմ տա նայեք, որտեվ ծանր կինո է, Գնիզդո ժավրընկը։ Ու դա միակ ֆիլմը չի հայոց ցեղասպանության վերաբերյալ։ Ապեր կխնդրեմ, կարող է տարեթվերը սխալ եմ ասում, Սամվել Մինասյան։ Լավ եք անում, որ կոմենտների մեջ ուղումներ եք գրում, բայց ուղումներ գրեք, հա, կոմենտների մեջ մարդիկ կմտնեն կկարդան։ Բայց այտենց ուղումներ, յանի սենց խոսամ, այդ առումով ուղումներ մի գրեք։ Ես խոսում եմ, միշտ խոսացել եմ, ինչ մտածել եմ։ Ջուր չլսնելով ոչ մեկի ջրաղացին։ Երբևիցե չպաշտպանելով ոչ մի նախկին իշխանության, ոչ մի։ Հիմա առավել եւս չեմ պաշտպանելու։ Այս եթերի մեջ էլ չեմ պաշտպանելու։ Հիմնավոր եմ խի, որ իմ Սերժ Սարգսյան պաշտպանող ընկերները Facebook-ի մեջ, Ռոբերտ Քոչարյան աջակցող ընկերները Facebook-ի մեջ հասկանան, ես խի եմ սենց մտածում։ Տիպիկ օրինակ, շատ հասարակ եւ տիպիկ օրինակ։ Գյումրու տեղական ինքնակառավարման ընտրություն, ճիշտ է, որը պիտի լինի ամսի 30-ին։ Ուրեմն ասել կրիտիկական պահ նշանակում է ոչինչ չասել։ Մենք ամեն օր ազգովի երկրովի ապրում ենք այդ կրիտիկական պահը։ Սպասելով գաջը դեմքներից ասելով դա այն մասն է, ով գնումա իբր թե միամիտ հանդիպում է Նիկոլի հետ։ Ու չգիտես ինչի բոլորը տարիքով են։ Տանձուտ գյուղում, Դեղցուտ գյուղում, ես իմ Խեռուտ գյուղում, ասել եմ 25+ կարալի մեջ։ Բայց այդ նույն Նիկոլի հետ հանդիպող մասսայի սարքած կամ իբր պատահաբար հանդիպած մարդկանց երեխեն թորը այդ մարդկանց տուն գալուց չասեմ պապա ջան, հոպար ջան, տատի ջան, դու որ գնացել ես դրան փաթաթվել ես։ Այս երկրում, որը կոչվում է Հայաստանի Հանրապետություն, վաղը ես եմ ապրելու ու իմ երեխեն, ու իմ թորները, դու քո կյանքն ապրել ես, դու չգիտակցելով սթափ իրականությունը, ապրես պարով Փաշյան ջան, ապրես պարով վարչապետ ջան, այդ կոմիկությանը մասնակից լինելով, դու շարունակում ես ներազդել մեր ազգի գիտակցական մակարդակի վրա, ամոթ չես անում, ու պտի ասեն, մեր ջահել սերունդը դա պիտի ասի, դա պիտի նշի, որ տարիքով իրանց կյանքն ապրած, չեմ ուզեմ վիրավորեմ, իմ հայն են, չեմ ուզեմ վիրավորեմ, բայց բիո մտածեղություն ունեցողը ինքը ապագա չունի ընդհանրապես, ինքը խապտվել է, ապագա կա ապագա մի հատ բոզի տղու ասացին։ Ռենջ հետ եմ, այսինքն դու ռենջ հետ ես բերելու։ Տենամ հեր զայրատ կես չերիքի, կանջատվի։ Ուրեմ քանի որ զայրատ կես քիչ է, մի քիչ ավելի սենց արագի մեջ այդ թեմաները շոշափեմ, անդրադառնալով Նիկոլին, նրան։ Արաբաթ Միրզօղլուն հարց են տալի լրագրողները, կարող է հեռախոսս անջատվի։ Ասում է մեզից ինչ եք ուզում։ Այդ արաբական ձիու բոզի տղեն ամուսինը, որ կնգան նայում ես, ասում ես, արա սրան քշողել կա։ Սրան ոնց են քշում, արա, դու քո կնգան մոտիկ եթեմ ես վաբշե։ Կամ մարդ իշքան պտի խմի, որ այդ կնոջ այդ աղջկան մոտիկ եթա, այդ իշ գեշա։ Բոզի տղա Արաբաթ Միրզօղլուն, այսինքն հայեր ջան ապրում ենք մի իրականության մեջ,
որտեղ մեր երկրի արտաքին գործերի նախարարին հարց են տալի Արցախի վերաբերյալ, ասում եմ մենք ինչ անենք, կա Facebook-ում ֆորում է, մենք ինչ կարայինք անենք, Արցախի իշխանությունների վարած սխալ քաղաքականության շնորհիվ ցիտում եմ այդ բոզի տղուն։ Հրահրվեց պատերազմ եւ նրանք լուծարեցին Արցախը։ Այսինքն Արցախը ոնց որ մի հատ բան էր էլի IP էր։ Փակ բաժնետիրական ընկերություն, բաց բաժնետիրական ընկերություն։ Ու գիտակից հայը հասկանում է, բայց մեծամասնությունը չի հասկանում։ Արա Արցախյան պատերազմը, այդ երկրորդ պատերազմը Արցախի իշխանությունները հրահրեցին։ Չէ։ Արցախյան պատերազմի սկզբնաղբյուրը որտե՞ղ է։ Գիտակից հայը հասկանում։ Երբ որ ձեր վարչապետ կոչված գաղութի բոզ Նիկոլ Փաշինյանը գնաց կանեց հրապարակում եւ ասեց Արցախ Հայաստանը եւ վերջ։ Այսինքն ինքն մտածեց խորոփեց ու թքեց ԵՀԿ Մինսկի բանակցային ողջ փաթեթի եւ նախագահող երկրների վրա։ Այդ դա եղավ Արցախի երկրորդ պատերազմի սկզբնաղբյուրը։ Դրա մասին չի խոսում Արաբատը։ Հետո շարունակելով ասում է մենք ամեն ջանք գործադրեցինք, որ Արցախի շրջափակման ժամանակ բացի շրջափակումը, բայց ինքը մոռանում է յանի ասի, որ Արցախի շրջափակումը տեղի ունեցավ այն փաստից հետո, այն օրվանից ժամից հետո, երբ բոզի տղա Փաշինյան Նիկոլը գնաց Բրյուսելում ստորագրեց Արցախը Ադրբեջանի մաս։ Ադրբեջանը բերեց ԿՊՊ-ն ճպցրեց։ Ասեց դե որ պրիզնատ եք էս իմ տարածքն է։ Ես ԿՊՊ եմ դրում։ Ախպեր կադաստրով պրիզնատ եք էս իմ տարածքն է։ Ինչ ուզեմ կանեմ, կուզեմ անտռուսի կֆռամ։ Իսկ Արաբաթը մոլորեցնում են մեր ազգի մեջի քիչ գրագիտություն ունեցող անձանց, անհատներին։ Ու մարդիկ հալած յուղի պես այդ բոզի տղու ասած ընդունում են։ Վերադառնանք հիմի գալիս եմ Արսեն Թորոսյան քեզ։ Հուսով եմ չի անջատվի ես հեռախոսը։ Բոզի տղա, Արսեն Թորոսյան պոռնիկի ծնունդ։ Դու նստած Պետրոսի տաղավարում հնչեցնում ես թևավոր մտքեր։ Ասում ես Արցախը հայերի եւ Արցախի ճակատագիրը չպիտի ներազդի հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման վրա։ Բոզի տղա քո ասելով արցախցիները ուղղից թոփալ է։ Հա։ Էլիս դե ֆալսիֆիկացնում են սկզբնաղբյուրը կոնֆլիկտի։ Այսինքն կեղծ իրականություն են մատուցում մեր ազգին ու մեր ժողովրդին։ Արսեն Թորոսյանի նման պոռնիկի տղեն ու մորոք ինքը առողջապահության նախարար 5000-ից ավելի հայ քաղաքացի հիվանդանոցի ես դռնից մտավ, կորոնայի անվատակ, այն դռնից դուրս եկա որպես դիակ, ներողություն բոլոր մահացածների հարազատներից, բայց փաստն եմ արձանագրում։ Այսօր խոսում է նրա մասին, որ իբր արցախցիք ուղղից թոփալ էին, իրանք իրանց հելան պատերազմ արին Ադրբեջանի դեմ։ Իրան մի քանի անգամ ռազմական պոտենցիալով գերազանցող։ Ու Հայաստան այսօր ուզում է բարի դրացիական հարաբերություններ հաստատի Ադրբեջանի հետ։ Արցախի հարցը մեզ խանգարում է, ոչ։ Բոզի տղա Արսեն Թորոսյանն ու ինչպես նաև Նիկոլ Փաշինյանի վերխուշկեն, ովքեր խոսում են Արցախի հարցից, մոռանում են ասեն հարգելի հայեր ջան, հարգելի հայ ժողովուրդ։ Արցախի հարցի սկզբնաղբյուրը դա Բաքվի եւ Սումգայիթի ջարդերն են, երբ ազերին վառում էր, բալկոններից նետում էր կանանց, երեխաներին, տղամարդկանց, ազգությամբ հայ, ովքեր բնակվում էին ԽՍՀՄ-ի ժամանակ Բաքվում, Սումգայիթում, Կիրովաբադում եւ մյուս բնակելի տարածքներում, в населенных пунктах։ Իրանք դա չեն ասում։ Հայ ժողովրդի սթափ մտածելակերպը փորձում են բթացնել։ Դա է հիմնական սրանց գերխնդիրը։ Սրանց ասելով նրանց, ովքեր օրը ցերեկով բաց էի բաց, հայոց ցեղասպանության հուշահամալիրի թանգարանից թղթեր են հանում եւ վառում են։ Լրագրողը գնում ասում է «Սխեք վառում»։ Այս փաստաթղթերը։ Ասում մեզ տես հրամանայիք։ Ու լրագրողը անկախ սեռից չի հանում եւ չի շռում այդ վառողի քիթու մրթին։ Չի ասում բոզի տղա դու վառում ես փաստական բոզի աղջիկ, փաստաթղթեր, որոնք քոնը չեն, որոնք պատկանում են մի ողջ ազգի ու ժողովրդի պատմական հիշողությանը։ Այդ դա է ամենամեծ աբսուրդը։
ու այսքանով հանդերձ կեղծելով ամեն օր իրականությունը, ԿՊ-ն Նիկոլ Փաշինյանը փորձում է վերընտրվի Գյումրիում։ Հիմա նախկինների պահով։ Բոլորդ կոչերով հանդես է գալի, որ փրկենք մեր երկիրը Նիկոլից։ Հասարակ օրինակ բերեմ։ Գյումրու ընտրապայքարի մեջ դուք կարող եք հանդես գալ մեկ միասնական ֆրոնտով։ Կարող եք, բայց հանդես չեք գալի։ Ինչի՞։ Այսինքն, ես իմ մեջ վերջնականապես կոտրվեց այն հավատը, հավատի նշույլը, որ ասենք մեր Հայաստանի Հանրապետության երկրորդ եւ երրորդ նախագահները ուզում են երկիրը փրկեն Նիկոլի Ճիրաններից, ոչ, այտենց բան չկա, դուք չեք փրկում երկիրը, դուք մանդատի պաշտոնի կռիվ եք անում, փրկելը տարբերակ համար առաջին ու միակը, միասնական ճակատով ջախջախել ԿՊ-ին Գյումրիում, Գյումրիից հետո ամբողջ Հայաստանը մաքրել Նիկոլից, Նիկոլին ուղարկել կալանավայր, հասարակ տարբերակ, դրա համար իմ անոնս եթերի մեջ ես ասացի, այդ անկալոգիայի վիրահատությունը այդքան դժվար չի, ցանկություն է պետք։ Ինչի ես չեմ հիմա վատ բան ասում, երբևիցե վատ բան չեմ ասել նախկին իշխանությունների, սխալներ ունեցել են, միշտ էլ ասել եմ, բայց ցանկացած գիտակից հայ պետք է հասկանա, ինքը չի կարա իր կյանքի որոշակի հատված ուղղակի ջնջի ու նետի պատմության աղբանոցը։ Ես ապրել եմ եւ երկրորդ նախագահի ժամանակաշրջանում, եւ երրորդ նախագահի ժամանակաշրջանում որպես հայ։ Ես չեմ կարա ուրանամ, որ ես ունեցել եմ հայկական Արցախ։ Ես չեմ կարա երկրորդ եւ երրորդ նախագահներին որպես հայ ջնջեմ գցեմ պատմության աղբանոցը։ Չեմ ես ոնց կարամ ես իմ անձնական կյանքի որոշակի հատված ոնց կարամ մոռացության մատնեմ։ Չեմ կարա, չէ՞։ Ցանկացած մարդ չի կարա, որտեվ դա քո ապրած կյանքն է։ Բայց ներկա իրականության մեջ կա լրիվ ուրիշ ձևաչափ, որից դուք չեք փորձում օգտվեք։ Ուրեմն Նիկոլը ձեր բոլորին ձեռ է տալի։ Դա ձեր իրավունքն է։ Ես չեմ ընդունում ձեր տեսակետը։ Եթե դուք ուզենայիք Նիկոլ վռնդեիք, դուք մեկ միասնական ճակատով, ունենալով տարբեր տարաձայնություններ, քաղաքական ֆրոնտում, անձնական ֆրոնտում, դուք հանդես կգայիք մեկ ճակատով, որպեսզի երկիրը մաքրեիք Նիկոլից, նիկոլիզմից։ Հասարակ յուրաքանչյուր հայ պետք է մտածի, մեծ զայրատ կեննեմ, հեսա կանջատվի, հասարակ յուրաքանչյուր հայ հասկանալու համար աբսուրդի ժանրը պետք է ընդամենը վերցնի արխիվային նյութեր, ոչ այդքան վաղ անցյալից, ու վերցնի այսօրվա խոսակցականը Նիկոլ Փաշինյանի եւ Ալեն Սիմոնյանի, մեկը Հայաստանի վարչապետն է, հա, այդ աթոռն է զբաղեցնում, մեկը ազգային ժողովի նախագահի աթոռը։ Ինչ ասում Ալեն Սիմոնյանը, ցիտում եմ եղջերավոր վիբրատոր օգտագործող Բոզիս տղուն։ Արցախցիները թոմնային կռվեին, պահեին Արցախը։ Անցնում եմ, ասում եմ լավ, այն որ արցախցիները պետք է զենք չհանձնեին Ադրբեջանին, դի գոնե տրակցնեին, դա փաստ է, բայց ես հիմա չեմ շարունակում Ալենի միտքը, որտեվ Ալենը իրայության Բոզի տղա է։ Մի Բոզի տղա, ով կարա մոտենա, ախրանիկներին ասի, բռնեք քաղաքացուն ու թքի քաղաքացու վրա։ Ինքը թքող Բոզի տղա է։ Քաղաքացու վրա թքող Բոզի տղա է։ Թերթում եմ արխիվային կադրեր։ Նիկոլ Փաշինյան առնվազն իմ հիշելով 2 անգամ ծնկաչոք որպես բաբելոնյան պոռնիկ ախրանեքով շրջապատված ծաղիկա խոնարհ երաբելուրում մեր զոհված տղեկի շիրմաքարերի մոտ, գերեզմաների մոտ։ Իմ մոտ ու ձեր մոտ որպես գիտակից հայի մոտ պետք է առաջանա հարց։ Լավ, եթե չենք կռվե մենք ազգովի։ Մի անգամ այն անգամ ասել եմ, մի անգամ եմ ասում։ Ով կտարանջատի արցախցի, էջմիածնացի, երևանցի, արտաշատցի, ինքը ամենամեծ Բոզի տղեն է հայ ազգի պատմության ողջ ժամանակաշրջանում։ Եթե մենք որպես ազգ չենք կռվե Արցախի համար, բա Նիկոլ Փաշինյանը որպես ինչ էր ծնկաչոք ծաղիկ խոնարհում, Ալեն Բոզի տղա, երաբլուրում, պղծելով երաբլուրը, քանի որ այդ մսաղացի համահեղինակը ինքն է։ Ինքն էր իր լեզվից ոչ մեկ չէր քաշի ասե գոռա Արցախ Հայաստանը եւ վերջ։
Զգում եք աբսուրդի ժանրը։ Մեկը մեկին հակասող հայտարարություններ, քանի որ սրանք իրանք չեն հասկանում ինչ է նշանակում կառավարել պետություն, ինչ է նշանակում դու եւ զգում ես, որ դու մի ողջ երկրի ճակատագիր ես տնօրինում։ Հասարակ օրինակ, նայեք Նիկոլ Փաշինյանի գործելավոճը։ Երեք բացվեց ինչ որ մանկապարտեզ դեղցու թեփա, ես իմ ինչ գյուղում։ Հիմա հարց եմ տալիս ցանկացած հայ ծնողի։ Այդ կադրերը մտեք Նիկոլ Փաշինյանի էջ նայեք, մանկապարտեզա բացվել։ Մանկապարտեզի զուգարանները, սենց պերեգարոտկով, հարգելիներս, հարգելի հայ ժողովուրդ, հարգելի հայություն, պիտի ունենան դուռ, թե ոչ։ Հիմա կասեն, հա դե երեխա է, ինչ առանց դուռ էլ կարող է տալ մտնեն չիշի կաղքու անեն, չէ։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի պիղծ և սեռաշեղված հոգեբանությունը այսօր ու արդեն տևական ժամանակ ներդրվում է մեր իրականության մեջ, մեր այսօրվա իրականության մեջ, ինչ է նշանակում մանկապարտեզ առանց զուգարանները առանց դուռ, աղջիկ երեխա, տղա երեխա, դա պիտի տարբերվի, դուռը պիտի փակվի, թե չէ, որ երեխայի մեջ ձևավորվի ամոթի զգացում, չգիտեմ, ամոթխացության զգացում, այսինքն առանց դուռ մեկը գարա գնանդ է նստի այդ ունիտազի վրա, հա աղջիկ երեխեն, մյուսը գնանդ է նստի ունիտազի վրա տղա երեխեն։ Ես շատ չեմ խոսա այս թեմայով, սեռաշեղված բոզի տղեն երկրում անում է այն, ինչ ինքը գրել է իր հեղինակային գրքում, երկրի հակառակ կողմը, որտեղ ինքը բառացի գրել է, ես գժվում եմ կույս տղաների համար, ու ես զարմանում եմ այն ծնողների վրա, ովքեր իրանց երեխեքին առաջ են գցում, ու այդ երեխեքը գալի փարվում են սեռաշեղված բոզի տղուն, այդ մանկապիղծ բոզի տղուն, ինքը պիղծ է իր ողջ էությամբ, այդ այա խնդիրը, մեր ազգիս հասկացողության մեջ չկա, իմ երեխուն առաջ բրթելուց առաջ, գնա վարչապետին բարև տուր, էտա կարմիր թշերով, գանգուր պեղերով գյուղացիք։ Չեն մտածում, արա լավ իմ երեխեն ում է այդմ բարև տալի։ Մի բոզի տղով խզղնմա պտուկի արձանի վրա։ Լավ իմ երեխեն ինչ ապագա պիտի ունենա սրա կառավարման երկրում։ Այդ հարցը չեք տվեք դրեց ձեզ, պատվեք։ Ապագա կա ապագա ասելով, կապագա չի կառուցվում։ Երկրի ղեկավարը պիտի ունենա հստակ գործառույթներ, պաշտպանել երկիրը թե գրչով, թե սրով։ Ոչ թե ասի են սարը մեզ պետք չի պիտի տանք։ Նիկոլ Փաշինյան բոզիս տղա, այն որ նստել ես ասուլիս ես տալի հեմեկում, հələ մի հատ էլ կանեք, նե, մնաց 2%։ Մտնեցել ասուլիս ես տալի հեմեկով և ասում ես, բառացից սիտում եմ քո նման բոզի տղուն, Հայաստանի և Ադրբեջանի ներողություն, Ադրբեջանի միջև կնքվող ոչ թե պայմանագրի, համաձայնագրի կետերը պիտի հասու լինեն միմիայն Հայաստանի և Ադրբեջանի ղեկավար կազմին։ Այսինքն բոզի տղա։ Արա, այ կապիտուլյանտ գաղութի բոզ, դու ոնց օրինակ բերեմ ժողովուրդ, քեզ չեն եկե քո մեծ աղջկա ձեռքը խնդրելու, որ դու իբր թե որպես տան տղամարդ, այ պպզող շռող բոզի տղա։ Դու ասես ես եմ տան տղամարդը, ես եմ որոշում, իմ Ֆիոնային, կաչայցալ նողն, Ֆիոնային, տամ ասենք նավակ ճոճողին, թե առագաստ պարզողին, թե լվացքի մեքենա սարքողին, կամ գորիսի մեղր ծախողին։ Դու խոսում ես մի պայմանագրի մասին, որտեղ որոշում է իմ երկրի ճակատագիրը, դա է աբսուրդը։ Վաղը նույն հաջողությամբ, սա պիտի լսեն և գյումրեցիները, և սյունեցիները, բոլորը, նույն հաջողությամբ վաղը երբ որ ադրբեջանցի փախստականները իբր թե 300,000 հոգի, բայց ֆիքսված տվյալներով դրանք քիչ են եղել, ովքեր գնացել են Հայաստանից, առաջի Արցախյանի ժամանակ, ձեզ փորձեն նեղացնեն ձեր իսկ բնակավայրում, ձեր իսկ հայրենիքում։ Նիկոլ Փաշինյանն ասելու է, դրանք կարգավորում են իմ ու Ադրբեջանի միջև կնքված պայմանագրով, որի կետերը ձեզ հասու չեն։ Դուք խփելու եք ձեր գլխին, ասեք, արա լավ, մենք ես բոզի տղուն, Գյումրիում, Էջմիածնում, ես իմ որդ է,
Չի գնացինք վերընտրեցինք։ Այսինքն իմ երկրի մեջ ինձ կարան նեղացնեն ու ես իմ անվտանգությունը չեմ կարողանալու ապահովեմ։ Հա? Ես իմ երեխու պատիվը, իմ կնոջ, իմ քրոջ պատիվը ես չեմ կարողանալու որպես տղամարդ, որպես տղա տեր կանգնեմ, ախպեր։ Ես պարտավոր եմ, չէ՞ տեր կանգնեմ, որ իմ քրոջը, իմ մորը, իմ հարազատին, իմ մորքուրին, իմ երեխուն թարս նայող չլինի անկախ ազգությունից։ Բայց բոզզիս տղեն ասում է այդ պայմանագրի կետերը միմիայն հասու են Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարության, այսինքն այ բոզզի տղա։ Դու կնքում ես պայմանագիր երկրի ու երկրի միջև։ Պայմանագրի յուրաքանչյուր կետ պիտի հասու լինի հայ ժողովրդի ամենամեծ հատվածին եւ զանգվածին։ Դու ինչի մասին ես խոսում, արա։ Այ գիժ բոզի տղա, ոչ մեկ չեք է ասում, տնգա, տուր տանեմ, դոմփեմ բերեմ, դու էլ ասես լավ ես իմ ընտանեկան հարցն է, տար դոմփի բեր։ Սխալ եմ ասում։ Ու Գյումրիում ընտրատեղամաս գնացող յուրաքանչյուր պատվախնդիր գյումրեցի, դա պիտի գիտակցի, դա պիտի հասկանա հստակ, որ վաղը ինքը նույն մանիպուլյացիան անելու է այն դեպքում, երբ որ խոսքի Թուրքիայի կամուրջը բացվավ սահմանը, կամ Գյումրին ամենամոտիկն է, չէ՞, Թուրքիային։ Թուրքիան եկան լցվան Գյումրի։ Թուրքը, որ վայրագություններ անում Երևանի հյուրանոցներում, մնում է անպատիժ։ Դա ձեզ վառ օրինակ։ Երկրում տիրում է պոռնո։ Բառիս բոլոր իմաստներով։ Բարձ օրինակ, Էշմիածնի գազալցակայանից մեկում սպանել են տղամարդու։ Դիաննա, Էշմիածնի քաղաքապետ։ Հարց տամ քեզ Գեղարքունիքի մարզի բարբառով։ Հորի։ Օրը ցերեկով կրակում են կամ դանակով մարդ են սպանում։ Խի։ Բայց Արփինե Տոզդոևնան ճանաչվել է էտա շատ դեմոկրատիկ նախարար։ Աղջիկ, գիտես, էտա Վալբրի Սազոնով, Արփիկ, էտա բաներ ակ ծախեն, էլի, վայթե։ Սենց որ ճոնգրտում ալ քո ծլոյ։ Չկորնաս քեզի տղամարդ չարես, էտ օրի զակազ դուր, խալենի հետ վիբրատորի զակազի հետ կիգա։ Էտա տաքսիկոզա խպեկլխի էտ աղջի։ Անցանք առաջ, չեմ ուզում հումորի վերածեմ։ Նիկոլ Փաշինյան բոզի տղեն ասում է, ես երբևիցե միակողմանի ոչինչ չեմ զիջե, քան ես ականջդ վերապսեմ։ Մենք ոչ մի բան չենք զիջե Ադրբեջանին։ Յուրաքանչյուր գիտակից հայ պիտի հասկանա եւ գիտակցի։ Սահմանագծում եւ սահմանազատում կոչվող տերմինաբանության մեջ Նիկոլը, որը իբր անում է, բայց ինքը միակողմանի զիջում է Հայաստանի սուվերեն տարածքները։ Ինքը ինչ հիմք է ընդունում, խոսենք իրավականորեն, իրավաբանորեն, ես իրավաբան չեմ։ Հիմք է ընդունում ԽՍՀՄ-ի քարտեզները, ճիշտ է, ճիշտ է։ Դա ասել է եւ ինքը եւ իր վարչախմբից մի քանի հոգի։ Բայց նույն ԽՍՀՄ-ի քարտեզները ես չեմ առաջարկում հիմա մեր հայերը գնան ԽՍՀՄ-ի քարտեզները ուսումնասիրեն, որտեղ շատերը կարող է դրանք չգտնեն։ Հարգելի հայեր, նույն ԽՍՀՄ-ի քարտեզների մեջ Գորիս-Կապան ավտոճանապարհը, որը Նիկոլը Շռան Վաղոյի միջոցով հանձնեց թուրքերին, ադրբեջանցիներին, գտնվում է Հայաստանի Հանրապետության ԽՍՀՄ Հայաստանի սուվերեն տարածքում։ Բայց ձեր Փաշինյանը, ձեր ասելով, այս բոզի տղա Փաշինյանը, մեզ բոլորիս դնելով էշի տեղ, ասում է ես միակողմանի ոչինչ չեմ տվել Ադրբեջանին։ Ոչինչ։ Դու, որ ասում ես ես միակողմանի ոչինչ չեմ զիջե, դու 7-8 000 երեխու կյանք ես խլե ու նվիրել ես երկնային գրասենյակին, բոզի տղա Փաշինյան Նիկոլ։ Դու 10-ից 15 000 ոտով ձեռով տղու Սամինոր Սարդարապատ է կոչով ուղարկել ես Արցախ, հիմա այդ տղեկը պրոթեզավորման կարիք ունեն կամ շատերը պրոթեզավորվել են եւ ինչ որտեղ կոմպլեքսավորված ապրում են ու պիտի ապրեն քո նման բոզի տղու պատճառով։ Դու ասում ես ես ոչինչ չեմ։ Դու ամենակարևորը զիջել ես իմ հայրենիքը, իմ Արցախը։ Դու զիջել ես իմ որպես հայի նամուսն ու արժանապատվությունը, բոզի տղա, գաղութի բոզի տղա։
ամեն ասոր Ադրբեջանի պետական հեռուստաընկերությունով քեզ ձեռ են առնում։ Նման դեպք չի եղել, որ այս կալիբրի բոզիտ սենց լրփի տղուն, որը հանդիսանում է Հայաստանի ղեկավարը, պետական մակարդակով ինչ-որ քոչվոր ցեղախումբ ձեռ առնի։ Քոչվորներ, նախագահի կինը գնացել է Հռոմի պապին, ասում է բեր քեզ այսքան $1 միլիոն փող տամ, հին կտակարանում գրի, որ Նոյան տապանը իջել է ոչ թե Արարատ լեռան գագաթին, այլ բուն հին ադրբեջանական հող Նախիջևանի տարածքում։ Այսինքն կեղծել պատմությունը, այս պահի դրությամբ դրանով զբաղվում են համահավասար եւ Իխլամիկն եւ Նիկոլիկն։ Մենք պիտի փոխենք սահմանադրություն։ Բոզի տղա, դու քեզ բերեցին իշխանության, բոզի տղա Նիկոլ Փաշինյան, որ դու հետանցքդ լոճում է իրեն, ճիճվից քայքայված հետանցքդ, որ Սերժ Սարգսյանը կարել է սուպեր վարչապետական սահմանադրություն, կոստյում եւ հագել է, այդ կոստյումից քիչ ես ուզում դուրս գաս։ Հա։ Հակովը, դա։ Հա։ Հիմի ուզում ես փոխել սահմանադրություն, որ ուգադզի տանես ադրբեջանական կողմին։ Խա։ Ու կփոխի, քանի Հայաստանի ներքաղաքական կյանքը նման տեմպերով է շարժվում։ Սարիկը, թմբիկը, լորիկը, գոմիկը, Գյումրեցին, մեր շարքային, բայց նամուսով Գյումրեցին, պիտի հասկանա, դաշինք են կազմել հարսադոմպը, չգիտեմ, մոր վրա ցուցմունք տվող Արման Բաբաջանյանը, հարս դոմփող Լևոն Բարսեղյանը եւ Պետրոսի եկամում տաղավարում ես իմիշ Խաժակյանի վրա ջուր է շփում Դանիել Իոնիսյանը տրանսգենդերի յուրահատուկ ձայնով։ Դանիել Իոնիսյանը պապը եղել է Մոսկվայի աշխատող ԽՍՀՄ-ի ժամանակաշրջանում։ Մտեք նայեք պատմությունը։ Դանիել Իոնիսյանի հարազատ պապը եղել է ԽՍՀՄ-ում ամենահայտնի մանյակ բոզի տղեն, ով կացնահարել է մի քանի կնոջ եւ աղջկա եւ սպանել է։ Աբսուրդի ժանրը եւ Նիկոլի կադրային համակարգը հասկանալու համար դա գիտակցեք։ Ոնց կարա մանյակի թորը, ով փորձել է դոմփել սեփական մորը, արա գժվա ես արդեն։ Արա ոնց կարա իր սեփական մոր վրա պապիտկա արած, որ դոմփի բոզի տղեն այսօր ղեկավարի բարեկային ծառայությունը ու բաժակով ջուր շփի մեկի վրա։ Հարազատ մոր վրա գրած, ցուցմուն գրած Արման Բաբաջանյանը, մորը դատի տված Արման Բաբաջանյանը, ոնց կարա կազմի դաշինք ու առաջադարվի Գյումրի քաղաքապետարանի ընտրություններին։ Այդքանից հետո եթե Գյումրեցին գնա, հարսադոմփ Լևոն Բարսեղյան, Արման Բաբաջանյան, մեկ այլ Պուտինն է մեղավոր, Արամ Զավենի Սարգսյանին ձայն տա, ոտը պատերազմի ժամանակ ծախած Արտակ Զեյնալյանի դաշինքին ձայն տա, ուրեմն այդ Գյումրեցին նամուսի պատվի խնդիր ունի։ Բայց իմ Գյումրեցին, իմ իմացած Գյումրեցին նամուսի պատվի խնդիր չունի։ Որտեվ ցիտեմ Ռուբեն Մխիթարյանին մի պահ, երբ որ 18 թվին շաշքն եղավ, իրանց բարբարով եմ ասում, կործանարար երկրաշարժ եղավ, որը խլեց հազարավոր կյանքեր։ Հրատակների տակից, երբ որ գյումրեցիներին հանում էին, մահացած, կի վիրավոր, շատ գյումրեցիների առաջի հարցը եղել է Երևանին հոբան չի եղել։ Այդքանով հանդերձ ես ուզում եմ ինքս իմ մեջ որպես հայ հավատամ, որ ՔՊ-ն ջախջախիչ պարտություն պիտի կրի Գյումրիում։ Բարիս բոլոր իմաստներով։ Բոլոր։ Ու որ մեկը ձեր կգա ձեր գլխին կկայնի կասի ՔՊ պտի ընտրեք։ Դու մի հատ թարց պտի նայես, պտի ասես արա, կամ աղջի։ Վաղը, որ թուրքը փորձի խաղա իմ ինքնասիրության հետ իմ իսկ քաղաքում, իմ իսկ երկրում։ Դու այդ պահին որը անկյունում ես ծվարած լնելու։ Երբ Նիկոլի կողմից վարձատրվող ենիչերները խոշտանգելու են ինձ, այլ ոչ թե հանցանք կատարած թուրքին։ Այդա պիտի պատասխանես։ Իսկ ամենահասարակ պատասխանը ես եմ որոշում իմ քաղաքի ու երկրի ապագան։
Նիկոլ Փաշինյան անկալոգյան, որը տեղում չի, ինք իրա պաշտոնում չի։ Չկա տենց երկրագնդի վրա տենց երկրի ղեկավար, որ հլնի ասեսա կանջատվի 0%-ա։ Մենք չունենք կադաստրի վկայական։ Նույնը կրկնում Ադրբեջանի ղեկավարը։ Ասում է Հայաստան հայերը քոչվոր տեսակ են եկել են։ Առայժմ այսքանը քանի հերոսը չի անջատվե։ Նիկոլ Փաշինյան, ինչքան տաջիկ կա կողի շենքը քարփին շարող ծսնեն քո նավարին։ Առայժմ այսքան այս հերոսը կանջատվի։ Վիվդի делайте սամի։ Մնացած եզրակացությունը թողանի Գյումրեցին։ Նամուսով Գյումրեցին։ ՔՊ-ն պետք է պարտվի Գյումրիում։ Այսքանը։